Հիսուս Քրիստոսի սրբավետարան ըստ Ղուկասի գլուխ 20-րդ Հարց Հիսուսին իր իշխանության մասին Եվ այն օրերից մեկում, մինչ տաճարում ուսուցանում էր ժողովրդին եւ ավետարանում, վրա հասան քահանայապետներն ու օրենսգետները ծերերով հանդերձ եւ ասացին նրան. «Ասա մեզ, ինչ իշխանությամբ ես դու անում այդ, կամ ով է, որ քեզ տվեց այդ իշխանությունը»։ Հիսուս պատասխան տվեց նրանց եւ ասաց. «Ես էլ ձեզ մի բան հարցնեմ, եւ դուք ինձ ասացեք. Հովանեսի մկրտությունը երկնքից էր, թե մարդկանցից»։ Եվ նրանք իրենց մտքում խորհեցին եւ ասացին. «Եթե ասենք երկնքից էր, կասի, իսկ ինչու՞ չհավատացիք նրան»։ Եվ եթե ասենք մարդկանցից, ամբողջ ժողովուրդը մեզ կքարկոցի, որովհետև իրենց մտքում Հովանեսի մասին հաստատ համոզում կա, թե նա մարգարե է։ Եվ պատասխան տվեցին, թե չգիտեն, որտեղից է։ Եվ Հիսուս նրանց ասաց. «Ես էլ ձեզ չեմ ասի, թե ինչ իշխանությամբ եմ անում այս»։ Չար մշակների առակը։ Եվ սկսեց ժողովրդին ասել այս առակը. «Մի մարդ այգի տնկեց և այն հանձնեց մշակներին, իսկ ինքը երկար ժամանակով ճանապարհորդության գնաց. Եվ հարմար ժամանակին մշակների մոտ մի ծառա ուղարկեց, որպեսզի այգու պտղից իր բաժինը տան նրան. Իսկ մշակները ծեծեցին նրան և ձեռնունայն արձակեցին. Տերը դարձյալ մի ուրիշ ծառա ևս ուղարկեց. Նրանք սրան ևս ծեծեցին, անարգեցին և ձեռնունայն ճամփուդրին. Ապա ուղարկեց նաև մի երրորդի. Նրանք սրան էլ վիրավորեցին և այգուց դուրս հանեցին. Այգու տերն ասաց. «Ինչ անեմ, ուղարկեմ իմ սիրելի որդուն, թերևս նրանից կպատկառեն»։ Երբ մշակները նրան տեսան, իրար հետ խորհուրդարին և ասացին. «Սա է ժառանգը, սպանենք սրան, որպեսզի ժառանգությունը մերը լինի»։ Եվ նրան այգուց դուրս հանեցին ու սպանեցին։ Արդ, այգուտերը նրանց ինչ կանի, չէ որ կգա ու կորստյան կմատնի այդ մշակներին և այգին ուրիշներին կտա։ Երբ այդ լսեցին, ասացին. «Քավլիցի»։ Եվ Հիսուս նրանց նայելով ասաց. «Իսկ ինչ է այն, որ գրված է, թե այն վեմը, որ անարգեցին շինողները, նա է, որ անկյունաքար եղավ»։ Ով որ այս վեմին բախվի, կխորտակվի, և ում վրա որ այն ընկնի, կճզմի նրան։ Եվ օրենսգետներն ու քահանայապետները նույն պահին ուզում էին նրա վրա ձեռք դնել, բայց ժողովրդից վախեցան, որովհետև հասկացան, թե այն առակը իրենց մասին ասաց. Կայսրին տրվելիք տուրքը։ Եվ ապա հարմար առիթի սպասեցին և ուղարկեցին խաբեբաներ, որոնք իրենք իրենց կեղծավորությամբ արդար էին ձևացնում, որպեսզի նրան խոսքերով բռնեն, մատնելու համար պետության և իշխանության գուսակալին։ Հարցրին նրան և ասացին. «Վարդապետ, գիտենք, որ ճիշտ ես խոսում ու ուսուցանում և աչառություն չես անում, այլ ճշմարտությամբ Աստծո ճանապարհն է սովորեցնում. Օրինավոր է մեզ համար կայսրին հարկ տալ, թե ոչ»։ Եվ նկատելով նրանց խորամանկությունը, ասաց նրանց. «Ցույց տվեք ինձ դահեկանը»։ Եվ նրանք ցույց տվին։ Եվ նա ասաց. «Ում պատկերը և գիրը ունի դա»։ Պատասխանեցին և ասացին կայսրինը։ Եվ նա նրանց ասաց. «Արդ, գնացեք տվեք կայսրինը կայսեր, իսկ Աստծունը Աստծուն»։ Եվ չկարողացան նրան խոսքերով բռնել ժողովրդի առաջ ու զարմանալով նրա պատասխանի վրա լռեցին։ Հարց մերելների հարության մասին։ Սադուկեցիներից ոմանք, որոնք հակառակում էին, թե հարություն չկա, մոտենալով հարցրին նրան և ասացին. «Վարդապետ, Մովսեսը մեզ համար գրել է. եթե մեկի եղբայրը որը կին ունի մեռնի և նա անժառանգ լինի, թող նրա եղբայրը առնի այդ կնոջը և իր եղբոր համար զավակ հասցնի»։ Արդ, 7 եղբայրներ կային,
Առաջինը կին առավ և անժարանք մերավ։ Նրան առավ նաև երկրորդը և նա էլ անժարանք մերավ։ Նրան առավ նաև երրորդը և նույն ձևով յոթն էլ։ Եվ ժարանքներ չթողեցին, մերավ և կինը։ Արդ, հարության ժամանակ նրանցից ում կինը կլինի, որովհետև յոթն էլ նրան կին առան։ Հիսուս պատասխանեց նրանց և ասաց. Այս աշխարի որդիները կին են առնում և մարդու են գնում, իսկ նրանք, որոնք արժանի կլինեն այն աշխարին հասնելու և մեռելներից հարություն առնելու, ոչ կին են առնում և ոչ էլ մարդու են գնում, քանի որ այլևս մեռնել անգամ չեն կարող, որովհետև հրեշտակների նման են և Աստծո որդիներ, քանի որ հարության որդիներ են։ Իսկ թե մեռելները հարություն են առնում, Մովսեսն էլ այդ գուշակեց մորենու օրինակի մեջ, ինչպես որ ասում է Տիրոջ մասին, Աստված Աբրահամի, Աստված Իսահակի և Աստված Հակոբի, իսկ Աստված մեռելների Աստվածը չէ, այլ ողջերի, որովհետև բոլորը նրա համար կենդանի են։ Օրենսգետներից ոմանք նրան պատասխանեցին և ասացին, Վարդապետ, լավ ասացիր, և այլևս ոչ ոք չէր համարձակվում նրան որևէ բան հարցնել։ Հիսուս նրանց էլ ասաց, Քրիստոսի համար ինչպես են ասում, թե Դավթի որդին է, քանի որ Դավիթն ինքը սաղմոսների գրքում ասում է, «Տերն ասաց իմ տիրոջը, նստիր իմ աջ կողմում, մինչև որ քո թշնամիներին ոտքերիդ պատվանդան դնեմ»։ Իսկ արդ, եթե Դավիթը նրան տեր է կոչում, նա ինչպես նրա որդին կլինի։ Օրենսգետների դատապարտումը։ Եվ մինչ ամբողջ ժողովուրդը լսում էր, ասաց իր աշակերտներին. Զգուշացեք օրենսգետներից, որոնք ուզում են պատմությաններով շրջել և սիրում են ողջույններ ընդունել հրապարակներում ու առաջին աթոռները գրավել ժողովարաններում և պատվո տեղերը նստել ընթրիքների ժամանակ, որոնք յուրացնում են այրիների տները և ձևականորեն երկարում են իրենց աղոթքները։ Նրանք ավելի խիստ դատավճիր պիտի ստանան։